Ձեր Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ ես հիշեցնեմ, որ սեպտեմբերի 28-ին, 29-ին և 30-ին Արևմտյան Հայաստանի խորհրդարանի կողմից կազմակերպվել է մեծ կոնֆերանս, որի մասին այժմ կխոսենք պարոն Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար, և թերևս ամենակարևոր թեմաներից մեկը վերջապես սպասված կոնֆերանս, որը որ տեղի ունենալու Երևանում, մի փոքր մանրամասնենք, թե ինչ կոնֆերանս է և այն ինչ կարևորություն ունի։ Այո, ողջունեմ ձեզ և մեր հայրենակիցները, և ճիշտ եք, այդպես որոշված է մեր խորհրդարանի կողմեն, որ երեք օր մեծ կոնֆերանս կիդաժողովը կազմակերպենք Երևանում։ Այստեղ պետք է իմանանք, որ առաջին կիդաժողովը, որ պիտի լինի 28-ին, սեպտեմբերի 28-ին, պիտի լինի Double-3 հյուրանոցի մեջ, ժամը 9 ազգեսին մինչև 1-ը, և անշուշտ մասնակցելու համար պետք է գրանցվի, անդամը պետք կամ մասնակցող, որ ուզե ներգալնա, պետք է գրանցվի, որպեսզի մենք ընդունենք իրեն։ Իսկ ինչպես կարող են գրանցվել, պարոն Աբրահամյան, սա եւս ճշտենք, որպեսզի մեր հեռուստադիտողները հեշտությամբ դա կազմակերպեն։ Այո, շատ հեշտ է, շուտով այսօր կամ վաղը պիտի տարածվի մեկ հատ նյութը, և ամեն ինչ պիտի բացատրենք, ինչպես կգնան գրանցվել, ինչպես կգնան զանգեն կամ իմեյլով գրանցվել, որպեսզի ներգրավեն։ Հիմա պետք է ճիշտ ասկնանք, որ մեր կոնֆերանսի ամենեն կարևորագույն թեման Արևմտյան Հայաստանի մարդահրավերներն են, այդ է թեման։ Ասենք թե ինչ Արևմտյան Հայաստանի թիմած, ինչ մարդահրավերներ կան և ինչ աշխատանքներ պետք է դանենք այդ մարդահրավերները ախտելու, առաջտանելու դեպի մեր ազատագրումը, անշուշտ։ Բաներ կան, որ կետեր կան, որ պետք է աշվի առնենք այսօր։ Առաջին կետը պետք է աշվի առնենք, որ 15 տարվա մեջ Արևմտյան Հայաստանը արդեն դարձավ սովորական և բնական խնդիր մեծամասնության հայերուն համար։ Ասենք թե մենք կարողացանք վերագայնել Արևմտյան Հայաստանի հարսը ամեն մեկ հայի մեջ։ Ամեն մեկ հայը գիտե, որ այսօր գիտե, որ իր արմատները գուկան Արևմտյան Հայաստանը։ Սա շատ կարևոր է։ Եվ մենք կարողացանք այդ գիտակցության իման վրա մեխանիզմը մեջտեղ բերել, օրինակ ID կարդը Արևմտյան Հայաստանի, վաղամիսօր անձնագիրը, որպեսի ամեն մեկ հայ նորեն վերագայն է իր արմատը Արևմտյան Հայաստանին հետ, և որպեսի ինքն էլ իմանա, որ Արևմտյան Հայաստանը ինչպես ճանաչված պետություն, ինքը Արևմտյան Հայաստանի քաղաքացի կգտնվի։ Պետք է այստեղ աշվի առնենք, որովհետև մեծամասնություն հայերը գտնաբարայ որ դիակ չեն, որ առաջին պասպորտը աշխարհում դվել է հայերուն և ռուսերուն։ Անոնք Նանսենի պասպորտն է, որ դվել են հայերուն, որպեսի հայերը դեղափոխվեն, իրավունք ունենան դեղափոխվեն, նույնպես ռուսերուն, անժամանակ, ասենք թե մեզի համար ցեղասպանության ամիջապես ցեղասպանության հետո, այդ Նանսենի պասպորտը դվել են հայերուն։ Այդոր համար պետք է ճիշտ ասկնանք, որ հայերուն համար, մանավանդ Արևմտյան Հայաստանի հայերուն համար պասպորտ ունենալը շատ սովորական կայլման է, որովհետև աշխարհում առաջին պասպորտը հայերուն համար է, ցեղասպանության հետո։ Այդոր համար մեր ինքնությունը և մեր իրավունքները ըստակ են, մենք կարողացանք նույնիսկ ուժեղացնել մեր փրկությունը մեր ինքնության մեջ, և հայերը արդեն մինչև Արցախի հայությունը արդեն գտնունին, ժողովրդի մասին է խոսքը, գտնունին իրենց բնիկությունը, ինչու, որովհետև հայը իրեն մեջ այդ բնիկությանը գաբրի,
Ադբես չէ, որ երբ կխոսինք բնիկության մասին, հայերը օդար գզգա ատ արմատներից, ատ բատմությունից, ատ գան գրտապադայել, որ մի քանի օքի գան, որ չեն ընդունում ատ բնիկությունը։ Մանավանդ այսօրվա սերունդներուն մեջ, որ բավական նյութաբաշտ են և բավական, ասենք թե իրենց ինքնությունը ողված է ավելի շատ նյութաբաշտության վրա։ Բայց մեծ ամաստություն մեզ հայության մեջ կընդունին իրենց բնիկություն, որովհետև իրենց մեջ կաբրի և կզարգանա այդ բնիկությունը, աշվի առնելով, որ հայությունը, վերագայները, ինքնությունը, մեծ մասը, որ հայությունը արդեն դեղյակ է, գիտե, գիտակցությունը իր գաբերը արևմտյան Հայաստանին է, որ հայությունը արդեն գիտե և վստակ է, և պաստերով, և մագի գոմեն ընդունված, որ արևմտյան Հայաստանը ճանաչված պետությունն է, և այդ պետությանն է, որ իրավունքներ ունի այսօր մինչև Արցախի հայության իրավունքները պաշտպանելու, ինչպես որ գիտեք, Եվրոդադարան է դիմումները, որ խարգեցին բողոքները։ Այդոր համար շատ ավիտեսեք ինձի, պայս այության համար նոր է, այո, որովհետև հադուկ ուժեր գան հայության մեջ, որ ծերը կիշեր գաշխատին խեղատուրելու համար և թերս ձևով ամեն ինչ ներկայացնելու, որպեսի հայը ինքը մորանա իր իրավունքները, իր պատմությունը, իր լեզուն, իր ժառանգությունը, իր ամեն ինչը մորանա։ Եվ արևմտյան Հայաստանն է, որ մինչև այսօրս վերագայնել է, ինչ որ ցեզի ներկայացնեցի։ Ինչ մարդարբերներ ունինք արևմտյան Հայաստանին հետ կապված, թերևս չբացահայտելով կոնֆերանսի հիմնական թեմաները, թերևս մի քանի մարտահրավերներ նշենք, որոնց մասին որ խոսելու եք կոնֆերանսի ժամանակ, նաև գիտենք, որ դուք եք ելույթով հանդես գալու, մի փոքր դրանց մասին խոսենք, մարտահրավերներից 1-2-ը նշելով ամենաշատը։ Այո, անպայման վիդեոանդրադառնանք, պիտի նշենք, պետք է հասկանանք, որ ատ գիտաժողովը, դու գսեք կոնֆերանս, բայց հայերեն գիտաժողով ենք, ատ գիտաժողովը մեր խորհրդարանի կողմեն կազմակերպված է։ Եվ ես անշուշտ մեծ մատիվով կմասնակցեմ, ներկայացնեմ, բայց ի՞նչ կնշանակե, կնշանակե, որ մեր պատգամավորներն են, որ պիտի անտես գան, պիտի ներկայացնեն, ինչ եղել է և ինչ մարդարբերներ կան, որ պետք է աշխատանքները դանենք այդ մարդարբերները ախտելու համար։ Աշվի առներով, որ դարբեր դեղերից պիտի կան մեր պատգամավորները, մեր ալիյալ արևմտյան Հայաստան է։ Ադալ քիչ բան չէ, ասենք թե կամ անորությունը գրնա պատկերացնել ինչի մասին կխոսեմ, կամ եթե անորությունը չի գրնա պատկերացնել ինչի մասին կխոսեմ, պետք է հասկանաք, որ արևմտյան Հայաստանը ունի պատգամավորներ, արևմտյան Հայաստանի պատգամավորներ իր հայրենիքում, իր տարածքում։ Պարոն Աբրահամյան, իսկ քանի որ արևմտյան Հայաստանը բռնազավթված է Թուրքիայի կողմից, արդյոք պատգամավորները չեն ենթարկվի ինչ-որ բռնաճնշումների, խնդիրներ չեն ունենա մենակ նրա համար, որ արևմտյան Հայաստանի պատգամավոր են և գործունեություն են ծավալում արևմտյան Հայաստանի տարածքում այնտեղ ապրող բնիկայերի համար։ Այդ հարցը գներեք, անշուշտ հստակ է վիճակը, դժվար է, թե մենք չմորանանք, որ բացի որ բռնագրված է մեր հայրենիքը, մենք անցել ենք ցեղասպանության, և ցեղասպանությունը այդքան սինիկ, ինչպես ասենք, անցակործություն մնա, որ մինչև այսօրս հայերն են, որ պատրաստ են իրենց ինքնասպանել։ Ցեղասպանության հետևանքները շատ
Հոր մտավ հայ ժողովրդին մեջ։ Այսօր, այսօր կան ուժեր, որ գսեն ժամանակը չէ սպահվելով Արևմտյան Հայաստանին։ Ասեն, թե ժամանակ մգա և էրդ մգա, եթե էրդ մգա, որ մենք ազատագրեցինք Արցախը, մենք ազատագրեցինք, նորեն կնշեմ, Արցախը, էրդը չէր, որ արցնենք Արևմտյան Հայաստանին։ Հիմա որ Արցախը արդեն ոյևը մասը գոյություն չունի մեր իգնիշխան տարածքում, որն է ժամանակը, երբ մենք պիտի ճիշտ ժամանակ ունենանք մեր պետության ամբողջականություն պահպանելու համար։ Եկածներն են, որ կտարածվեն հայկական աշխարհում, այդ օֆիսներից գոհ են, որ այստեղ են մեզի ձունգի բերելու, բայց չի ստացվելու։ Պետք է հասկանանք, մեկ պետություն ունենք, մեր ամբողջականությունը պատրաստ ենք պաշտպանելու։ Եվ այդ մարտահրավերներից մեկը այդ գիտակցությունն է, որ չկա ավելի կարևոր դարաս, քան թե մեկից, քան թե մյուսից։ Ինչ կա Արցախում գտնվի 150,000 հայեր, մեր տարածքում կփնակվի 10 միլիոն ավելի հայեր, ես սահմանների ներս կխոսեմ, սահմանների դուրսն էլ գա։ Եթե մենք այդ դեմոգրաֆիկ իմամ վրա կմտածենք պահպանել մեր տարածքը, որն է ամենեն էրթով ամենեն ճիշտը, բայց մենք այդպես չենք անել, մենք Արևմտյան Հայաստանը այդպես չի մտածի։ Արևմտյան Հայաստանը իր ինքը առասար պատրաստ է պահպանելու և պաշտպանելու Արցախի հայը, Ջավախքի հայը, Արևմտյան Հայաստանի հայը։ Եսա է մեր հիմնական քաղաքապարախոսություն։ Այդուհանդերձ համար անոնք բզդիկները, որ կմտածեն, որ պիտի կարդան, ոյևի ձևով վնասեն Արևմտյան Հայաստանի քաղաքապարախոսության, կամ չեն ծնված, կամ եթե ծնված են, շատ բզդիկ են, չեն կրնարարվեն, վերջացած է, մենք ատկան առաջ կացինք, ատկան առաջ կացինք, և քաղաքապարախոսության, և իգնության, և քաղաքական, և իրավանական, և համագարկի հետ կապված, և մի դանդրադառնամ այդ մարտահրավերների մեկը համագարկի պահպանման հետ կապված, որ ուշացել են, անոնք որ նորեն մեր քաղաքության դիմաց կփորձեն, չգիտեմ ինչ սփյուռքի քաղաքապարախոսություն մեջտեղ բերել, և այդ սփյուռքի քաղաքապարախոսության, որ ոչ իգնություն ունի, ոչ պատմություն ունի, որ նա ճիշտ լեզու ունի, ոչ նա ճիշտ քաղաքականություն ունի, և արդեն իր ապականը ստակ չի, այդ բերելով սփյուռքի այդ մեզ միտքերը, որպես միտք, որ իբր թե սփյուռքն է, ասենք թե Հայաստանը Արցախ սփյուռք, Արևմտյան Հայաստան չի գա, ասենք թե ավասար տնելով Հայաստան, Արցախ, պետական օրեն, Հայաստան, Արցախ ես սփյուռք, այստեղ նորեն գսեն, սա սարդրանք մնե, որովհետև սփյուռքի ասկացողությունը ըստակ չի, և մասնավորապես կորտակորզվի քաղաքական օրեն, որպեսի Արևմտյան Հայաստանի քաղաքապարախոսությունը ոտքի չի կայնի, բայց ուշացել են, գսեմ ձեզի, ուշացել են, գտեսնակ, հիմա ուրիշ բան կա, կա ռազմավորություն և կա մարտահրավերները,
որպեսզի անցնենք այդ ռազմավարություն։ Ռազմավարության ընդհանուր ռազմավարության ամենեն զորը մեր ինքնիշխանությունն է։ Ինչ մարդարվերներ կան մեր դիմացը, որպեսզի մեր ինքնիշխանությունը զորանա։ Եվ մենք ինչ ախտանակներ պետք է տանենք, որպեսզի մեր ինքնիշխանությունը ոտքի գայինի։ Եվ դա ինչ հաղթանակների մասին է խոսքը, պարոն Աբրահամյան։ Այո, օրին, նայեք, նորեն քիչ վառացեցի, իրավանական տեսանկյուն են, հստակ է բոլորին համար, ինքնության հետ կապված հստակ է Արևմտյան Հայաստանի ինքնությունը, բնիկության հետ կապված, մեխանիզմների հետ կապված, հիմա մենք աշխատանքներ ունենք դիվանագիտական օրեն, որպեսի նույն պետությունները ճիշտ ասկնան մեզի։ Եվ Ֆրանսիայի սենատը, որ 70 տարի վեր դեմ էին սովյետի օրենսդրության, սովյետի ոևէ աշխատանքներուն, ոևէ քաղաքականություն, եւ հիմա գիմնավորեն Արցախի գարքավիճակը սովյետի պայմանագրերու վրա, ի՞նչ կնշանակի։ Լավ, ես տարօրինակ եմ։ Լավ, տարօրինակ եմ եւ վնաս Արցախի։ Այո։ Վնաս, վնաս հայության, վնաս Արևմտյան Հայաստանի։ Գնշանակ է, որ դիվանագիտականորեն մենք ովևէ դիտորդության դիմաց, մենք պետք է ագատիվ դիտորդություն բարձրացնենք, որպեսզի սենատորները, Ֆրանսիայի սենատորները, օրինակ, ճիշտ ասկնան իրենց սխալը։ Որովհետև գա դիտեսեք ինձի գա քաղաքական օսանքը, որ դեպի Արցախի գարկավիճակ գերտա։ Այդ օսանքի ստեղծողը ով է։ Ինքը որտեղ են գուկա։ Որտեղ են եկավ, որ անպայման պետք է վերադառնանք սովյետի պայմանագրերու վրա, իմամ վրա։ Եվ այդ սովյետի պայմանագրերու, որ ոչ մի օրինականություն չունին, այդ իմամ վրա թեպի Արցախի անկախություն էր տան։ Օրինակ, ո՞վ է սարվան դեսպան։ Որտեղ են գուկա աղբյուրը։ Կնշանակե, որ մեր մեջ գա տարբեր քաղաքական ուժերը, որ իրականացնել մեր մեջ, նորեն այսօր։ Եվ մենք կտեսնանք մեր աչքերով, ամեն ինչ կտեսնանք, քան որ չեն տեսնալ։ Քան որ չեն տեսնալ, գնդունին, գնդունին զիջումը, գնդունին մեր ժողովրդի վնասները, գնդունին։ Մենք Արևմտյան Հայաստանը, որպես Արևմտյան, չենք ընդունել։ Մենք չենք ընդունել, ադորաբար մենք դատփացանք Ադրբեջանի դեմ։ Եվ մենք ենք, որ կազմակերպեցինք այդ դատական աշխատանքը, process-ը։ Պարոն Աբրահամյան, դուք նաև Ֆրանսիայի սենատին փաթեթեիք ներկայացրել եւ ասացիք, որ ինչ-ինչ աշխատանքներ տանելուց հետո կներկայացնեք նաև դրա արդյունքները, ինչ բանակցություններ, ինչ աշխատանքներ են տարվել, նամանավանդ որ մի քանի րոպե առաջ հենց խոսում էինք Ֆրանսիայի սենատի գործողություններից։ Որպես օրինակ, ադորամար լուրմը մտածեցի, մեկ հատ բաց վիրագություն դիդիկան Երևան այս ամիս։ Եվ գաշխադիմ անշուշ, որ դու կանդիվեք։ Այո։ Ասենք դե, կորզը գրնա բադա է, որ ձեզի համար ամեն ինչ դանդաղ կերտա, բայց ադմես չէ, ամեն դիվանագիտության մեջ գա քաղաքականության մեջ չէ, իր առագությունը ունի դիվանագիտությունը, եւ դու կան պետք է ընդունիք, որ ամեն ինչ մինակ մեկ օրվան մեջ չենք լուծում, աշխատանքներ կան։ Ամի տեսեք, այո, դուք արդեն 19-18 տարի է, որ այդ կորզով կսպաղվիք, մենք այդքան պետք է աշխատենք 20 տարի, որպեսի մի դեղ անցնենք, մի մագարտակ անցնենք, մի տեսեմ ցեզի, այո, նաև ուրիշ ժողովուրդներ կան, օրինակ Պալեստինյան, 70 տարի աշխատեցան, որպեսի մագում մեկ հատ գարկավիճակ ունենան, որպես դիտորդ։ Բա մենք, եթե մենք մինակ 18 տարի աշխատեցան, ասենք թե
սկսելով առաջին Արցախյան պատերազմով, սեր 30 տարի աշխատեցանք, նորեն այո պետք է աշխատանք ներդանին Արևմտյան Հայաստանի վերականգնելու, որովհետև Արևմտյան Հայաստանի իրավունքները եւ մեր պետության ամբողջականությունը վերականգնելը ուրիշ երևույթ եւ ճանապարհ չի գա եւ Հայաստանի եւ Արցախի համար, անոն որ ձեզի անշուշտ ադվես չեն ներգրավում ընդհանուր քաղաքականությունը եւ գուզենդաներ ուրիշ ճանապարհով, հիմա ձեր աչքերով կտեսնակ ինչ ճանապարհով ձեզի կտանին, կընդունեք ասարակությունը, կընդունի այդ ճանապարհը, կընդունեք որ Արևմտյան Հայաստանը արդեն Թուրքիանն է, ընդունեք, բայց ձեր ընդունելով չի լուծում ոչ մի բան, ձեր ընդունելով նա չի գայնեցնում մեր աշխատանքը։ Հիմա ինչու դուք գնտունիք, որ Արևմտյան Հայաստանը Թուրքիանն է, ինչու մենք որպես Արևմտյան Հայաստան չենք ընդունում, որ Արցախը Ադրբեջանն է, ինչու, ի՞նչ կա, ի՞նչ անցավ ձեր խելքին մեջ, որ արդեն Արևմտյան Հայաստանը անձվել է եւ վերջ, չի կա։ Եվ մենք այստեղ բարապ կխոսենք, որովհետև երազները ուտոպիաներն են, եւ մենք ընդհանրապես մենք այդ ձևով չենք դնար աշխատանքներ, բայց դուք նշանակե որ գդարբերվեք շուշի այսօրվան վիճակը եւ մուշի վիճակը, հիմա մեզի համար նույն վիճակի մեջ, նույն իրավիճակն է, այո, անորոշ մարդարբերները ստակ են, մեր անվտանգության վրա պետք է աշխատենք, որովհետև ունենք մեր մեջ տարբեր քաղաքական ուժերը, քաղաքապարախոսությունները, որ այստեղ են նորեն ցեղասպանելու մեզի, ոչնչացնելու մեզի, որպեսի ոչ որպես Արևմտյան Հայաստանը ոտքի գայնենք, ոչ նա որպես սովորական հայը ոտքի գայնենք, որովհետև գուզեն խփել եւ մեր ինքնությունը եւ մեր բնիկությունը։ Սա ունենք մեր ինքնիշխանության զորացնելու համար դնդեսական եւ ֆինանսական մարդարբերները, այո, որովհետեւ Արևմտյան Հայաստանը պետք ունի իր քաղաքական քաղաքապարախոսությունը իրականացնելու համար բավական հնարավորություններ պետք ունի, դպրոց սպանալու, դողաները պատրաստելու, բայց քանի որ երկիրը բռնազավթված է Թուրքիայի կողմից, Արևմտյան Հայաստանը շատ դեպքերում այդ հնարավորությունը չունի եւ անում է հերրակա կարգով, եւ սա իր բարձրությունն ունի, դու կսեք որ չունի, ես կսեմ որ ունի հերրակա կարգով, ունի այդ հնարավորությունը, ես կսեմ որ ունի եւ ոչ մի նա հերրակա կարգով ունի, եթե ինքը այդ գեդի վրա ճիշտ ատմարդարվերի դիմաց մարդարվորությունները ճիշտ ձևով կգազմի, որպեսի եւ այդ աշխատանքի պատասխանատու մեկը ես եմ, ուզեմ ասեմ որ այդ քաղաքականությունը պետք է դանենք, որպեսի ունենանք համապատասխան հնարավորությունները մեր բոլոր ծրագիրները, մեր կառավարության ծրագիրները իրականացնելու։ Մենք խոսեցանք իչ մարաշ դիվանագիտական գիծով, հիմա խոսեցանք դնդեսական ֆինանսական գիծով, գերտության գիծով, լուրջ աշխատանքներ ունենք տանելու, ունի համապատասխան մասնագետներ, որ մեր լեզուն կպահպանեն եւ կզարգացնեն եւ կշարունակեն, եւ պետք է անոնք համապատասխան հնարավորությունները ստանան, որպեսի զարգանա վիճակը, որովհետև հիմա գիտեք, չեք գիտեր, շատերը գիտեն, որ արևմտյան հայերենն ական քաղցր լեզու է, որ եւ մեջը ական ուժ կա, եւ ական մեր մեջ մեր ինքնության հետ ական համապատասխան է այդ լեզուն, պետք է անպայման զարգացնենք մեր լեզուն։ Հիմա անշուշտ ծեզիսի բացադրեցի, որ դարերը կան, ընչումները կան, որ
դարերի ընչումները կան, որ աշխատանքներ ունենք դանելու։ Որովհետև եթե գրապարը կվերցնենք, եթե հին հայերենը կվերցնենք, կտեսնանք, որ արեմեդը հայերենին մեջ, դա շատ ընչումներ կան, որ վրան պետք է աշխատենք։ Գամաց-գամաց պետք է աշխատենք, որպեսզի վերականգնվի ճիշտ ձևով արեմեդը հայերենը։ Պարոն Աբրահամյան, հարցազրույցից արդեն իսկ հասկանալի էր նաև գիտաժողովի որոշակի ծավալվող թեմաները, որոնք որ վերաբերվելու են տնտեսությանը, լեզվին, մշակույթին եւ այլն, իսկ կան հատուկ հյուրեր, որոնց որ արդեն իսկ հրավիրել եք, ովքեր որ կբանախոսեն այս մասին, կամ պատգամավորներ, ովքեր կներկայացնեն սա։ Այո, կամ կարող են դիմել, որպիսի ներկայացնեն, մասնակցություն ունենալ, այս մասին եւս խոսենք։ Եվ կարող են թիմել, որը վերադոր համար մենք շուտով պիտի տարածենք այդ նորը, անշուշտ ունենք փորձագետներ, որ պիտի ներգալան մեզ հետ և պիտի անոնքալ իրենց աշխատանքները ներկայացնեն։ Պետք է հասկանաք, որ առաջին օրը մոտ 3-4 ժամ պիտի տևե։ Եվ բիդի մենք գաբ ունենանք շուշտ աշխարհին է, որովհետեւ գամ Zoom-ով գամ Skype-ով դեսնենք, որովհետեւ մեր թուրսի պատգամավորը ներգալան եւ մեզ դալան գամ ուրիշները։ Ճամեք։ Երկրորդը 29-ին բավական աշխատանքային ժամկետները դիտելան, 29-ը 30-ը, որտեղ մեր պատգամավորները տարբեր թեմաներուն վրա աշխատանքներ ունին ներկայացնելու։ Բայց գուզեմ անդրադառնամ այստեղ, որ մեծ բադիվ ունենք, որովհետև որ պիտի ընդունենք մենք, մեր մոտ պիտի կան տարբեր դերերից պատգամավորներ իրենց աշխատանքները ներկայացնելու համար, եւ գիտեք ինչ կա, եթե 18 տարի կամ 20 տարի կամ 30 տարի աշխատիս, ցերեկ գիշեր աշխատիս Արմենիան Հայաստանի իրավունքները պահպանելու համար, պաշտպանելու համար, վերագայնելու համար աշխարհի դիմաց, որ աշխարհը չի ուզում, սարսափելի է աշխարհի համար, որ ինչպես կպատահի, որ նոր են գա մեկ հոգի, երկու հոգի, այսօր միլիոն հոգիներ, որ պատրաստ են Արմենիան Հայաստանի իրավունքները պաշտպանելու։ Ադե կարևոր արդյունքը այստեղ եկավ, բդուղը այստեղ է, որ մենք, որպես Արմենիան Հայաստանի հայությունը, վերագայնեցինք մեզի ադաստիճանով, որ ամբողջ դարաշրջանում այսօր խոսում ենք Արմենիան Հայաստանի մասին։ Պարոն Աբրահամյան, թերևս եզրափակելով հարցազրույցը, կխնդրեի, որպեսզի եւս մեկ անգամ հիշեցնեիք մեր ընդհանուր օրակարգը 3 օրերի, եւ կխնդրենք նաեւ եւս մեկ հարցազրույց մոտակա օրերին, որպեսզի մանրամասնենք 29-ի եւ 30-ի օրակարգերը, հասկանալու թե ինչ է սպասվելու այդ 2 օրեր։ Այո, ըստակե։ Արմենիան Հայաստանը գարաշարք է հայ ազգին, աշխարհի հայ ազգին, մեր հայ ազգին ճանապարհում, որպեսի ընդհանուր հայկական հարցը պատասխաններ ստանա, որպեսի պաշտպանենք ինչ որ մեր ունեցվածքը, ինչ որ ունենք, եւ վերագայնենք ինչ որ այսօր չունենք, այդպես կսենք։ Որովհետեւ ամեն ինչ ըստակ է, աշխարհի համար ըստակ է, եթե հայը չիզիչի, անոնք չեն ընդունելը, ոչ մի բան, աշխարհը չի ընդունի։ Եթե հայը գզիչի, անոնք կլրեն, աշխարհը կրվե եւ ինքնալ կընդունի։ Ամեն ինչ մեր ցերքին մեջն է։ Մենք պետք է մենք ճիշտ հասկանանք մեր ուզածը, որովհետեւ մեր ամբողջ քաղաքականությունը դանենք թեպի այդ ուզածին, այդ ախտանագին։ Մենք աշխատանքներ ունենք դանելու, Արմենիան Հայաստանի մարդարվերները պետք է ստակալլան, որպեսի կարողանանք բոլորս միանանք եւ առաջ ենք։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար, պարոն Աբրահամյան։ Նմանապես գուզեի մեր հայրենիքներում նշեմ, որ չենք թողնելու, ոչ մի բան չենք թողնելու, եւ ըստակ կդեսնանք, ձեր աչքերով կդեսնանք։
Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ սեպտեմբերի 28-ին, 29-ին և 30-ին Երևանում տեղի կունեն Արևմտյան Հայաստանի մարտահրավերները թեմայով գիտաժողով, որի մասնակցության համար կարող եք հետևել Western Armenia TV-ի պաշտոնական կայքէջին։